Գաղտնիք չէ, որ Գագիկ Ծառուկյանի կեցավայրում մի մեծ տարածք է հատկացված կենդանիների համար։ Այստեղ բազմաթիվ կենդանիներ ապրում են լավագույն պայմաններում, ամուսնանում են ու բազմանում։ Բացառիկ ցեղատեսակներ կան, որոնցով հիանալու հնարավորություն ունեին ոչ բոլորը։ Թոռնուհիների ցանկությամբ Գագիկ Ծառուկյանն իրականացնում է հերթական նվիրատվությունը Երևանի Կենդանաբանական այգուն, այս անգամ ավելի խոշոր ու բացառիկ ծավալով։ Սպիտակ վագր, արջ, 3 զեբր, 3 եղնիկ, 4 բաշավոր ոչխար։ Այգու մասնագետները տեղում են, որպիսի բուժզնման ու ընթացակարգի բոլոր կանոնները պահպանելով կարմիր գրքում գրանցված կենդանիներին անվնաս ու առողջ հասցնեն նոր բնակավայր։ Մինչև այդ Ռուզաննան ու Անժելան վայելում են օրը կենդանիների աշխարհում, նույնը կամենալով նաև մյուս բոլոր մանուկներին։ Փոքրիկները գիտեն, ինչ է տեղի ունենում և բազմաթիվ հարցերով թերթական շրջայցն ավարտում են մի ցանկությամբ, որ բոլոր երեխաներն էլ հնարավորություն ունենան հաղորդակցվել բնության հետ, մոտ լինեն կենդանական աշխարհին։ Կենդանիների նվերը, որ ուրիշ բալիկները ուրախանան, բալիկներ տեսնեն ուրախանան։ Ես նվիրում եմ եղբայրս, բոլորն էլ կան տեսնեն, մեր փոքրիկները, բալիկները, իրանք ուրախանան, ոչ թե մենակ իմ թոռնիկները տեսնեն, այլ բոլոր երեխաները կան կարակ էլ տանեն, հաց չկա։ Կենդանաբանական այգու բնակիչները վերջին տարիներին գրեթե չեն ավելացել, զգալի մասը ծերացել է, խնդիր կար նաև գենոֆոնդը թարմացնելու։ Պարոն Ծառուկյանի բարեգործական նվիրատվությունը անգնահատելի իրականում, քանի որ ապահովումը միանգամից մի քանի տեսակ կենդանիների մուտք կենդանաբանական այգի, որը ոչ միայն թարմացնի գենոֆոնդը, գոյց ունեցած արդեն կենդանիներ, ինչպես նաև մի քանի նոր տեսակի կենդանիներ կստանա այգին, շատ մեծ օգնություն այգում և մեր ժողովրդի համար և կենդանաբանական այգու գործունեության համար։ Իմ ճտիկները, որ գալիս են այստեղ, ուրախանում են, ու նրա ցանկությունն էլ է, որ բոլոր բալիկները տեսնեն, ուրախանան, ինչ որ պակաս բան կա իմ մոտ կա, ես բոլորն էլ պատրաստ եմ նվիրելու, որ ոչ թե միայն իմ թոռնիկները, այլ բոլոր մեր մանուկները կարողանան գնալ տեսնել, վայելել։ Սպիտակ վագրը, արջը, զեբրերը, եղնիկները, բաշավոր ոչխարներն արդեն նոր բնակավայրում են, ընտելանում են նոր միջավայրին։ Կենդանաբանական այգում նրանց ընդունել են մեծ ոգևորությամբ, մասնագետները խոստանում են սեր ու ջերմություն տալ նրանց, որպեսզի ավելի արագ ինտեգրվեն նոր միջավայրին։ Փոքրիկ արջուկին այստեղ Ռոնի են կոչել, շատ մաքրասեր է։ Բաշավոր ոչխարներն ընդգրկված են բնության պահպանության միջազգային միության կարմիր գրքում, վտանգված ցեղատեսակ են։ Կենդանաբանական այգում միայն մեկ բաշավոր ոչխար կար, հիմա արդեն 5-ն են։ Այստեղ տարիներ շարունակ նաև զեբր չի եղել, հիմա այդ բացը Գագիկ Ծառուկյանի շնորհիվ լրացված է։ 3 զեբր միանգամից կներկայանան այցելուներին իրենց ամբողջ մայքով։ Դե իսկ սպիտակ վագրը բացառիկ այս նվիրատվության զարդն է։ Գագիկ Ծառուկյանի նախորդ նվերը կենդանաբանական այգու այցեքարտը դարձած եզակի ցեղատեսակի սպիտակ արյուծն է։ Վեհ կեցվածքով Սիմբան այցելուների պակաս չունի։ Սիմբան կենդանաբանական այգի տեղափոխվեց, երբ 5 ամսական էր։ Հիմա արդեն պատրաստվում է ամուսնության։ Շուտով մեծ հարսանիք է այգու նոր բնակիչների մասնակցությամբ։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։